Սուրբ Գիրքը կարդալիս խորհրդածենք հետևյալի մասին. ցանկացած մարդ կարող է Աստվածաշունչը ձեռք բերել, բացել այն եւ սկսել ընթերցել, սակայն հարկավոր է, որպեսզի այդ ընթերցանությունը դրական արդյունք բերի եւ փրկարար դառնա մեզ համար։ Աստվածաշունչը չպետք է կարդալ որպես սովորական գիրք։ Աստվածաշունչը աստվածային գիրք է, Աստծո մեզ ուղղված խոսքը։ Աստվածաշունչը ընթերցելիս հարկավոր է այն ընկալել ոչ միայն բանականությամբ, այլև սրտով։ Աստվածաշունչը հարկավոր է առանց շտապողականության ընթերցել, պետք չէ արագորեն գլուխը գլխի ետևից առանց դադարի մի քանի էջ միանգամից կարդալ։ Հին վանականները Սուրբ Գիրքը կարդում էին քիչ-քիչ, բարձրաձայն ջանալով առավելագույնս կենտրոնանալ աստվածաշնչային շարադրանքի իմաստի վրա։ Աստվածաշունչը կարդալիս, որպեսզի սխալ եզրահանգումներ չունենանք, պետք է համաեկեղեցական ըմբռնմանը հետևենք, որովհետև անհատականը կարող է մոլորության հանգեցնել։ Հիշեք, Աստծո խոսքը վիթխարի զորություն ունի մարդու վրա, հոգևոր ներազդեցություն գործելու, եւ շատ կարևոր է, որ մենք այդ խոսքը ճիշտ ընկալելու համար ընդունենք այն ճշմարտությունը, որ Սուրբ Հոգին տվեց մեր եկեղեցական հայրերին եւ որ մինչ օրս էլ տալիս է Քրիստոսի կենդանի եկեղեցուն։